Վարդան Ղուկասյանը Գյումրու քաղաքապետը կալանավորվեց 2 ամսով, ինչ էր տեղի ունենում Գյումրիում, երկրի ոստիկանությունը բառացիորեն փոխոստիկանապետերով ամբողջությամբ գտնվում էին Գյումրիում։ Խնդրեմ, ինչ տեսանք մենք երեք, այս ինչ զարգացումներ են, ինչ է տեղի ունենում համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Վաղվա երեկվա մենք մեր տեսած այդ ամբողջական այդ Գյումրիի հետ կապված քաղաքապետի ուստեղ ժողովրդի հետ կապված այդ իրադարձությունները, սա հանրությունը, սա հայ ժողովուրդը դրան էր նայում։ Այս երկիրը ոնց է վերածվել ոստիկանապետության, այս երկիրը ոնց է վերածվել բռնապետության, ու դրա հիման վրա էլ ամեն մի գործողություն, ամեն մի քայլ ներկայաշխանության կողմից դա ապացուցում է, դա կրկնապատում է մեր բոլոր կասկածանքները։ Բայց եթե տենց ապերացա հստակ գեղեցիկ ապերացա կազմակերպող եք, բայց մեր հողերի համար խիչ էիք տենց կազմակերպում այդ ձևի ապերացաները։ Լավ, տենց միանգամից օպերատիվն բերելով, հասցնելով, հարցը լուծելով անեիք էլի, բայց ժողովրդին ամեն ձևի պատժելով, ամեն ձևի այդ օրին հասցնելով, այդ օպերացիաները, եթե տենց ընդունակություն ունեք, եթե տենց կազմակերպչական պատասխանատվության, օրենքի հետ կապված, սահմանադրության հետ կապված, տենց նվիրված աշխատանքներ եք իրականացնում, բայց մեր հողը հայրենիքի համար խիչ ենք իրականացնել այդ պատասխանատվությունը, բայց այդ հողը հայրենիքի համար խիչ չեք տենց փայլուն օպերացիաներ կազմակերպել։ Խնդիրը ինչի մեջ էր։ Խնդիրը ուրեմն ստեղ լրիվ ուրիշ հարցի, ուրիշ բանի տակ էր։ Տենց ենք մենք հասկանում։ Արցախի կործանումից հետո չտեսանք մի հատ դատավոր կամ մի հատ դատարանում դատեն դավաճանի, կամ մի հատ դատարանում դատեն այդ հանցագործներին, ովքեր այդ ժողովրդի գլխին այդ ցավը բերել են։ Չտեսանք։ Այդ նույն դատավորներն էլ որ տես դատում են, որ տես բաց, որ ասում է առանց ոչ մի քաշվելու, ոչ մի բանից դատում են, ես ձեզ նորից եմ հորդորում, հարգելի դատավորներ, մի արեք այդ բաները, հարգելի իրավապաշտպան ղեկավարներին, մի արեք, մի գնացեք այդ բանը, վաղը ձեզ սաղին այդ նույն ձևի դեմ են տալու, ձեր գլխին են սարքում հիմի, սա էլ է իրենց փրկության ճանապարհը, որ գալիս է հասնում այն իրավիճակին, որ պիտի պատասխանատվությունը հենց ղեկավարները կրեն, կամ ժողովրդին են դեմ տալիս, կամ իրենց, որ ասում եմ, բանը, այն տեղակալներ կամ այն անձերը, որոնք իրականացնում են այդ խոսքի, այդ օրենքի համապատասխան գործողությունը, բայց մարդիկ չհասկանալով, որ այդ օրենքի տակ, անվան տակ կատարում են հակա ժողովրդական, հակապետական գործողություններ։ Գյումրի ժողովրդի պահվածքը երեք ես նայելով, տեսնելով, ես հպարտացա նորից, որովհետև Գյումրին եղել է մեր հայ ազգի, մեր հայ ժողովրդի այսօրվա իրավիճակում վերածնունդի աղբյուրը։ Գյումրիցիներն են իրենք սկզբնական շրջանում իրենց դրսևորել իրենց այդ ընտրությունների ժամանակաթե, թե բոլոր ժամանակահատվածները միշտ գյումրեցիները առանձնացել են իրենց հայ կերպարի հատկությունով, կերպարով, տեսակով։ Ինչ ասեմ, շարունակում է բոլոր այդ ձերբակալումները ու շարունակվելու է, ես գիտեմ, թե սա մեծ մտավախության առիթ է ներկայաշխանության համար, դրա համար իրենք հենց ուղղված այդ ուղղությունների վրա են աշխատում։ Եթե շատ մարդ են ձերբակալում, ուրեմն ժողովուրդ, մենք ճիշտ ուղղության վրա ենք, ուրեմն մենք ճիշտ աշխատանք, ճիշտ, որ ասում եմ, ճանապարհի վրա ենք, բայց այդ ճանապարհը մենք պիտի ավելի խմբանանենք, որ ասում եմ, համախմբած ավելի մեծ հանրային հարթակ ձևակերպելով շարժվենք, որ հետագայում մնացած պրոցեսների մեջ մեզ չպատժեն, այլ մենք արդեն պատժենք, մենք հաղթող կողմ լինենք։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, ոչ մի բանի համար հուսահատելու իմաստ չկա։ Այս նմանատիպ, երկիրի նմանատիպ իրավիճակում հայտնվելու
ամեն մի երկիր նմանատիպ իրավիճակում հայտնվելու ընթացքում սենց իրադարձություններ այլնում։ Պայքարում են, բռնում են, ձերբակալում են, մարդիկ տուժվում են, նույն իրավիճակում հիմի մենք ենք Մայր Հայաստանում։ Առանձնապես Արցախի կործանումից հետո, աղետալի այդ դառը ցավից հետո, մենք բոլորս մեծամասնությունը արդեն հասկացանք, որ սուտը կամ ստի հավատալը կամ հույսը բաները կամ խոստումների հավատալը վերջում ինչի է բերում։ Մենք այլևս իրավունք չունենք խոստումներին հավատալ, մենք այլևս իրավունք չունենք սուտ թեզերին, սուտ ներկայացրած այդ բանը, ասենց ֆանտազիաներով կյանքը, որ լավ ապրելու, լավ նոր բանում, տես բան չի լինելու։ Մենք ունենք պատմական թշնամի, որի անունը թուրք է, այդ պատմական թշնամի մեզ ատում է, մեզ չի ուզում տեսնի այս տարածաշրջանում, ու դրա հետ կապված էլ հետագա մեր բոլոր կյանքի ապագայի հետ կապված մեր խնդիրները ունենալու ենք մեր պատմական թշնամու հետ։ Բայց պատմական թշնամուց բացի մեր ազգի մեջ ծնվեց արդեն մեր ներքին թշնամին, որը նույն ձևի էլի մեզ ատում է, նույն ձևի մեզ չեն սիրում, նույն ձևի մեզ չեն ուզում, որ բարձրաձայնենք, ուզում են մենք լուր մնանք, ուզում են մենք մեր իրավունքների ընդհանրապես իրենք մեր իրավունքները որոշեն, իրենք մեր ապագան կամ ամեն մարդու ապրելաձևը, ապրելակերպը որոշեն։ Իրանց տեսլակետն էլ, իրանց ներկայացրած բանաձևն էլ, տես կոչված 4-րդ հանրապետություն, որ իրանց գլխում հորինել են, հորինել։ Դրա մեջ ներգրաված է ուրեմն հիշողությունների մոռացություն, ձեր անցյալի մոռացություն, ձեր հարազատները ով կորցրել եք դրանց մոռացություն, ամեն ինչ սրբության հետ կապված, ինչի առաջ մենք խոնարհվում ենք մեր հավատքից սկսած, մեր եկեղեցուց սկսած, բոլոր այդ պարագաները մոռացության տվեք, ունենալու եք 4-րդ հանրապետություն, ոչ անվանի, անուն չի ունենալու եք 4-րդ հանրապետությունը, մենակ հենց տենց էլ սահմանափակվելու է, ոչ Հայաստան, ոչ հայկական, 4-րդ հանրապետություն, որը լինելու է աշխարհում առաջի սենց մի հատ որ ասում է բանը, այտենց օրինակը, որ պետություն, որտեղ ազգություն չկա, պետություն, որտեղ ժողովուրդ են ապրում իրենց սրբություն չունեն, պետություն, որտեղ ժողովուրդ են ապրում իրենց հիշողություն չունեն, իրենց ոչ մի բան չունեն։ Այս սրանց այդ նոր պետության մասին ձևակերպումը դրա հետ կապված է, դա մի իմաստով։ Երկրորդը, իրենց ասած էս մեր իրական Հայաստանը, որ մենք ապրել ենք, միշտ ապրել ենք, սա փորձելով սահմանափակել, սրանք փորձում են իրենց մեղքերը, իրենց հանցագործությունները, իրենց դավաճանություն, իրականացրած դավաճանությունները ստեղել հենց բանան են, որ ասում է թաղեն։ Այդ դրանով էլ իրանք էլ ձգտում են, իրանք էլ գնում են, ասենց մի հատ փոփոխություն մտցնեն, որ հենց այդ նոր բանում, այդ նոր դաշտում, այդ նոր երկրում իրենք ապրեն ոնց որ ասենց զրոյից, ոչ մի բան չի եղել, մենք երկիր ենք զարգացնում ենք, ժողովուրդ դուք լավ եք ապրելու, փորները կուշտ է լինելու, ու մնացած տենց սոցիալական, տնտեսական բաների հիման վրա, նոր պետություն սոցիալական, տնտեսական այսենց բանի վրա, հիմունքների վրա, մենք չենք ուզում այդ պետությունը, մենք ունեցել ենք պետություն, որը գոյատևել է ահագին 100-ամյա, 1000-ամյա տարիներ, հայ ժողովուրդը որպես ազգություն ապրել է ինքը իր ավանդույթներով, ինքը իր հավատքով, ինքը իր սրբություններով, ու տենց էլ մենք պիտի ապրենք, որպես ազգ, որ մենք գոյություն ունենանք կամ աշխարհում ոնց որ մեզ ճանաչել են, այդ նույն ձևի էլ շարունակենք ճանաչելը։ Սրանք ժամանակավոր են։ Բայց մենք տեսնում ենք երկրում ինչ անբաժանության մթնոլորտ է ձևավորվում, երեք էլ ակտիվիստ Արտուր Չախոյանին են ծեծել, խնդրեմ ես հայտարարության հետ կապ։ Նայեք, ես նորից եմ ասում, սա այս նմանատիպ իրադարձությունները կամ նմանատիպ բաները, սա սպասելի է։ Սա սպասելի է, որովհետև եք հաշվի առնելով, որ ձերբակալել են ընդհանրապես ամեն ոլորտից մարդ, սկսած խոսքի, պատգամավորա, մտավորականա, հոգևորականա,
քաղաքապետը, բոլորին բռնել են, չէ՞։ Փաստաբանները, բոլորին բռնել են, չէ՞։ Խոսքի այս պետության մեջ, այս պետության, որ ասում է, իրական հանցագործություն իրականացող մարդիկ գտնում են ազատության մեջ, իրական կոռուպցիոն, որ ասում է, թալանի, որ ասում է, այն կերած լափազները գտնում են ազատության մեջ, բայց այն հասարակ մարդիկ, որ դուրս են գալիս իրավունքների հետ կապված, հայ լինելու, հայ ապրելու համար պայքարելու, այդ մարդկանց ձերբակալում են։ Իրենք այդ մարդկանց մեջ տեսնում են վտանգ հենց առաջի հերթին իրենց նկատմամբ, որ այդ մարդիկ թույլ չեն տալու, որ ազատության մեջ լինելով թույլ չեն տալու իրենց շարունակական այդ սուտը կամ այդ կեղծ բաները ներկայացնել հանրությանը մոլորության մեջ գցեն։ Դրա համար իրենց բան են անում, ձերբակալում են կամ էլ հեռացնում են ընդհանուր հանրության, որ շփում կոնտակտ չունենա։ Կամ եթե մարդիկ էլ կան, որ զոհ են դարել, քաղաքապետ էս մի քանի ժամանակ առաջ Փարաքյարի քաղաքապետը զոհ դարավ, ելի միջև օրս այդ գործը բանա, բացահայտումներ կային, բայց ընդհանրապես հələ այդ գործը ինքը իր բանով չբացահայտվեց ամբողջովին։ Նույնն էր ստեղ այս երկրում ամեն մի գործողության process կամ ամեն մի բան, որ գնում է այդ անհասկանալի, աննորմալ ուղղության վրա, սա մենակ մի բան է, մենք մի բան եք տեսնում, որ բոլորը ծառայում են մի մարդու։ Բոլոր ինչ պետական համակարգում ուժայիներից սկսած օրինավոր խոսքով օրենսդրական այդ մարմինները բոլորը ծառայում են մի մարդու։ Ստեղ այդ ծառայելը ես երկու բան եմ տեսնում, կամ ստեղ մեծ կոռուպցիոն բան կա, սխեմա կա, որը էլի հետագայում կբացվի, որովհետև տես բան չի լինում, պետության կողմից հրահանգ տված ինչ որ բան ալնում, ստեղ իրականացնում է իրավապահ մարմինների կողմից։ Ստեղ ոչ մի երկրում տես բան չկա, դրանք բոլորը պիտի անկախ լինեն, ժողովրդավարական պետություն եք անվանում, ժողովրդավարական ինչ որ բաներ եք, թեզեր եք ներկայացնում, վաղվա օրվա ավելի լավ կյանքի մասին եք խոսում, բայց ավելի լավ կյանքը ոնց որ հասկանում եք ձեր կյանքի մասին է, հա գնում։ Ժողովուրդը ոնց որ տուժվել է, ոնց որ պատժել եք, շարունակական ավելի ծանր ավելի բան հետևանքներով նույն ձևի շարունակում է։ Ես ասեմ ու նորից կրկնելու եմ։ Արցախի կործանումից հետո, եթե մեղավորները մնացել են անպատիժ, մենք Արցախ ենք կորցրել։ Միջև օրս էլ չեն գիտակցում ինչ եք կորցրել, ինչ սուրբ հող են կորցրել։ Արցախի կործանումից հետո մենակ առավոտից իրոքուն արցախցիներին եք բան անում, ատում կամ արցախցիների բան են անում, որ ասում ատելության բան են սերմացնում։ Արցախը տարածքային ամբողջականություն էր մայր Հայաստանի զավակն էր Արցախը։ Արցախում մարդ պիտի ապրեր, չէ, դետեղ էր ապրում էր Արցախահայը։ Հիմա այդ Արցախահայը ինչ մեղք ունի, որ այդ հողը դավաճանել վաճառել են։ Այդ Արցախահայը ինչ կապ ունի, որ իր մեջքից խփել են։ Այդ Արցախայությունը ինչ կապ ունի կամ ինչով էր շահագրգռված, որ այսօր ինքը մնար անտուն անհայրենիք։ Դրա համար ստեղ հարցը չի գնում Արցախահայության մասին։ Ստեղ հարցը գնում է մայր Հայաստանի զավակի դավաճանության կործանման այդ տարածքի մասին է գնում, այդ սուրբ հողի մասին է գնում։ Վաղվա օրը նույն խնդիրներն էլ մյուս սահմանամերձ տարածքների հետ է։ Ջերմուկի մի մասը մինչև հիմի թշնամու բանի տակ է, դա էլ է արցախցին դեղ ապրել, դա էլ է արցախցու հետ կապված։ Կամ էլ մնացած տարածքները, որ էլի Թուրքի տիրապետության տակ է։ Ստեղ խնդիրը Արցախահայության մեջ չի, ստեղ խնդիրը մեր հանրության, մեր ժողովրդի մեջ է, հարգելի սիրելի ժողովուրդ։ Այն տարածքում, որ մի խնդիր է առաջանում, Երևանում էլ առաջանա այդ խնդիրը։ Դա ժողովրդի հետ կապ չունի, դա կապ ունի ղեկավարված այդ օրվա այդ պահի ղեկավար ազնվորությունները, դա իրենց պատասխանատվության տակ է։ Որտեղ ինչ հարց հողում, մեր մայր հողում ծագում է, դա ղեկավար մարմիններն են պատասխանատու։ Մի լսեք սրանց, մի լսեք այդ բաները, այդ կեղտոտ այդ սուտ թեզերը, որ ժողովրդի մեջ լցրել են, որ այս ինչ տեղը, այս ինչ մեղավորությունը այս ժողովրդի հետ կապված է, կամ էլ իրենք է մեղավոր կամ այս մեկ է մյուսը։
Դա սուտ է, դա իրենց արդարացնում են իրենց մեղքերը, դա արդարացնում են իրենց դավաճանությունը, իրենց մեղավորությունը։ Այսօր էլ որ իրանք մնացել են անպատիժ, այդ դրա հիման վրա է, որ իրենց մոտ հաջողվել է միջև օրս հանրության մեջ այդ ձևի մոլորություն մտցնեն, մարդկանց իրար վրա հանեն, ժողովրդին իրար մեջ ատելության բան սերմացնեն։ Բայց ընդհանրապես որ մենք հետևում տեսնում ենք, մենք ենք չէ տուժվում դրանից։ Մենք ենք չէ այսօր այս իրավիճակում հայտնված։ Ու շարունակական իրենք էլ այդ բանը մոռացության տալով ու մեզ էլ ուզում են մեր հիշողություններից բան անեն, մեր իրավունքները խլեն մեզանից, մեր հիշողությունները, մեր որ ասում այն հերոսները, որ արյուն են կորցրել, դա մոռացության տան։ Ումա պետք կեղծ գնալ միտեղ խոնարհվել է, ումա պետք ամեն ժամանակ հերոսի անուն տալով կամ էլ ինչ-որ ստից բաներ, բարեր հորինելով այդ պարագայում այդ օրը մի ձևի բան անեն։ Ումա պետք դա։ Մի հատ նայեք ուրիշ ազգերին, իրենք հիշողություններով, պատմություններով է այդ ազգի ինքը եությունով ինքը ցույց տալիս ով է ինքը։ Անցյալով ազգը պատմություն իր անցյալով է ցույց տալիս կամ էլ տարբեր տեղեր իրենց ընդունում հարգում որպես նմանատիպ հզոր ազգ։ Մենք եղել ենք այդ հզոր ազգը ու կանք այդ հզոր ազգը։ Մենակ այսօրվա իրավիճակում ես հետևելով տեսնում եմ, որ այդ իմպուլսը չկա, որ այդ ժողովրդի մեջ որ այդ արտնացնող այդ զարթունքը չկա։ Բայց ժողովուրդն էլ չէ հետևում ինչա կատարում։ Առավոտի ցիրիկուն ուր նայում ես փողերի կոռուպցիոն կամ էլ ինչ-որ բաների կռիվներ են անում։ Իրար մեջ է տա կռիվները, ժողովուրդ մեկ կապ չունեք դրա, մոկվեժ փողերը տեսել ենք, ոչ մեր այդ ունեցվածքներն էլ ունենք, այս եղա շեղացնել մեզանից տարել են էլի իրանց մեղքերով։ Առավոտի ցիրիկուն իրար բան են ապացուցում են, ով է շատ լափել, ով է քիչ լափել, ու վաղվա օրն էլ որ ով իրավունք ունի շարունակելու կամ էլ ինչ որ իրադարձություններում դերակատար լինելը։ Հիմի ժամանակներ է մոտիկանում, այս քարոզաշավների բանն է, սրանք ինչ անում են։ Այս ընտրությունների 26 թվի ընտրությունների հետ կապված է, որովհետև մի օրվա մեջ չեն կարա, չէ, հանրության մեջ այդ խանգարող ուժեր կամ ներկայացուցիչներին բան անեն, չեզոքացնեն։ Կամ հասկամանց այդ աշխատանքները իրականացում են, նախապատրաստական գործողություն է գնում։ Սկզբից չեզոքացնում է խանգարող կամ վտանգ առաջացնող մարդկանց ներկայացուցիչներ, հետո արդեն անցնելու է կամ հասկամանց հերթականությամբ մնացած այն պարագաները, որոնք էլի նույն իրանց ծրագրեր իրականացնելու համար խանգարիչ կամ խոչընդոտող բան են հանդիսանում։ Թուրքացման ծրագիրը, ես այս խոսքը ասեմ, բոլորիդ մեջ մի բանով գլխներիդ մեջ մտցրեք։ Թուրանի իրականացումը, թուրքացման ծրագիրը, թշնամու կողմից ծրագրի իրականացման, սրանց կողմից փողեր լվանալու կամ փողեր լափելու իրականացում։ Այստեղ ոչ մեկը, ոչ ժողովրդի, ոչ հայ ազգի, ոչ Հայաստանի մայր Հայաստանի մասին մտածելու ոչ մի բան չկա։ Եկա ժամանակ տարիների ընթացքում ամեն տեղ պարտվեցին, պատերազմի դաշտում պատվեցին, դիվանագիտական հարթակներում պարտվեցին, բոլոր միջոցառումներին գնում մասնակցում են, ծաղրում են վրեններին, չեն էլ գնում, ամոթ էլ չկարա մի գնացեք գոնե մասնակցելու։ Մեկա դուք վերեն դուրն բացում մտնում եք կամ այդ բանում մտնում եք, ձեզ ուրիշ աչքով են նայում։ Ինչի է պետք գնաք խոսքի, որ բարև տալու համար կամ նկարվելու համար։ Սրանք ինչ գնում են հետ գալով, խոսքի ամեն հանդիպման ժամանակ տարբեր երկրներ ինչ որ իրար մեջ համաձայնություններ կամ ինչ որ կարևոր բաների, որ ասում եմ, պայմանավորվածություններ են, չէ՞ ձեռք բերում։ Սրանք ոչ մի բան այսքան ժամանակավոր գնացել են, ոչ մի բան ձեռների դատարկ եկել են ու մենակ նկարներ են հետները բերում։ Այս մեկի հետ նկարվելով է մեկի հետ նկարվելով։ Դուք պատկերացնում եք ինչ չտեսի, ես չգիտեմ էր սրանք այս ներկա ղեկավար լինելով սրանք իրոք զարմանում են էլի որ ոնց ղեկավար դառա։ Մի չորս էլ զարմանում են, որովհետև պարտականությունը չեն իրականացնում ու չգիտեն էլ որ այդ պաշտոնում են գտնում, որ այդ պարտականությունը իրականացնեն։ Դրանք բոլոր այդ պաշտոնները իրանք օգտագործում են բարելավելու իրենց կյանքը։ Այն բարերը խոսքերի միլս է, դա սուտ է։ Այն գեղեցիկ խոսել ներկայացնելը, գեղեցիկ խոսող ներկայացնող մարդը ինքը արածել պիտի ունենա, ինքը ճանապարհ պիտի ունենա անցած։ Այդ ճանապարհ անցած ընթացքում էլ ինքն էլ կամ պատմական, կամ այդ ժամանակահատվածում այդ ժողովրդի իր ազգի համար ինչ որ առավել կամ ինչ որ բարենպաստ բաներ ստեղծելու համար։ Չկա տես մի բան, ոչ մի բան չկա, աղետ է մենակ։ Աղետա դժվար
ապրելակերպ, օրեցօր էլ տեսնում եք տարբեր ոլորտի բիզնեսի, տարբեր ոլորտի մարդկանց ինչ խնդիրներ է առաջանում։ Ինչ բաների են արդեն իրանք որ ասում են ինչ է իրաց դեմը տեսնում են ինչ է գալու, ինչ օրերի է սպասվում։ Հանրային համախմբված ազգային համախմբվածությունով մենք կունենանք դերակատար հարցերի լուծման ու նորմալ ղեկավարություն ունենալը։ Հանրային ազգային համախմբվածության արդյունքը լինելու մենակ դրա արդյունքն է լինելու էդի։ Ուրիշ խմբերով, ձևերով կամ տարբեր բաներով հարցի լուծում չի լինելու։ Բոլորս այսօր ազգովի ընդդիմադիր ենք։ Ազգովի ամեն մի մարդ այսօր բոլորս հայ ազգի բանով ընդդիմադիր ենք։ Ընդդիմադիր հասկացողությունը, որ չենք համաձայնվում այս իրավիճակին։ Ընդդիմադիր իմ անձամբ հասկացողությունը դրա մեջ է, որ չեմ ընդունում այս իրավիճակը, չեմ հարմարվելու այս իրավիճակին, որովհետև սրա զոհն եմ դառել, որովհետև այս ամբողջ այդ սուտ թեզերի, այդ սուտ ներկայացրած բաների զոհն ենք մենք բոլորս դառել։ Արցախը սրանց ոնց որ պկում ոսկոր լիներ ահագին ժամանակ, այդ սուտ կեղծ սրիկաներ այդ բարերով ժողովրդի խաբեցին, մոլորեցրին, Արցախը Հայաստանա ու վերջ, Արցախի ժողովրդի, առանց Արցախի ժողովրդի հետ քննարկելով ես ոնց կարամ Արցախի հարցը որոշեմ կամ էլ ապագան որոշեմ։ Խաբեցին մեզ, մոլորեցին մեզ, բերեցին մի քանի սրիկաներ Արցախում փողով բերանները լցրեցին, նրանց հետ էլ համագործակցելով տարան Արցախը հանձվեցին, տարան վաճառեցին։ Հիմի Թուրքիա հետ այսօր ասում է խաղաղություն, Թուրքը խի պիտի քո խաղաղություն բանանը, Թուրքը վախդ բռնել է։ Որ դու ստեղ այդ մուրճը ձեռդ բան ես անում, այն էլ մի հատ ուրիշ բան է ձեռը, սես դեմ տված քեզ էլ տանում է իր հարցի լուծումների համար։ Դու էլ եկած մուրը ժողովրդից ես հանում։ Արա դրսում մի բան արեք գոնե ժողովուրդը, որ ասում է մի քիչ որպես ազգ իրան լավ զգա։ Կամ մի բան այսօրվա իրավիճակում դրսևորեք, ձևավորեք, գոնե ժողովրդին այդքան փողեր եք լափում, մի մասը այդ մարդկանց մի ինչ-որ ոլորտի վրա բան արեցիք, այդ ժողովրդի մի քիչ իրավիճակը նորմալ ձևակերպի կամ էլ մարդկանց արտահոսքը երկրից տես ինչ աստիճանի է դարել։ Առաջ որ Արցախայության մասին էի խոսում, իմ այնօր բաներին, որ ասում ուսումնասիրելով տեսնում եմ, որ ստեղ մենակ Արցախայությունը չի արտագաղթում այս երկրից։ Բոլոր այն մարդիկ, ով հայտնվում Արցախայության իրավիճակում, նրանք էլ արտագաղթում են։ Ու այդ արտագաղթի բանը կրկնապատկվելու է։ Ու սրանց էլի նորից ձեռ է տալիս, որովհետև իրենք կարան ուրիշ ազգի ներկայացուցիչներ բերեն լրացնեն։ Սրանց իմաստը մարդու քանակը չի կամ որակը չի։ Սրանց իմաստը իրենք այդ երկրում խոսքի այն մարդկանց տեսնեն կամ այն մթնոլորտը, այն հանրությունը տեսնեն, որոնք քիչ կքննադատեն կամ կհարմարվեն կամ էլ կմոռացության կտան այս իրավիճակում դաժե տեսնելով որ մարդիկ իրենց հարազատները կորցրած հարազատին են արդեն անտեսում, մոռացության են տալիս իրենց զավակներին, որոնք զոհաբերել են։ Ինչ եք անում, արա, ում եք հավատում, ում հետ եք գտնացել համագործակցության, զավակդ գնացել հողի համար արյունա թափել, պատիվը բարձրացնելու ազգի, բայց դուք գնում եք այդ զավակին անտեսում կամ ինչ-որ բանի խաթրու մոռացության տալիս։ Դա էլ է պատմության մեջ մնալու, դա էլ է պատմության մեջ գրվելու, անունա գրվելու այդի, որովհետև դա եզակի դեպքեր այլնում մեր հայ ազգի մեջ, որ այդ ձևի նմանատիպ մարդիկ այդ ձևի բանի վրա են գնում։ Ամեն ինչ գնում է ընտրությունների, սիրելի հայրենակիցներ։ Այդ սրտիկները հեծանիվ քշելը ես դաժե մեր հայ ազգի մեջ տղամարդու բանով էլ չկա, էլի նոր բանա, չէ, էլի մեր ավանդույթն է, դուք որտեղ եք տեսել, մեր տղամարդ մարդիկ սրտիկներ ցույց տան կամ էլ համբյուրներ բանոր, ժողովուրդ երկրի ղեկավարն է, երկրի ղեկավարը տես ինչ, որ վարչապետը, որ երկրի նախագահան եք տեսել, իր ժողովրդին տես դուրս գա բաներու մեջ այդ նմանատիպ սրտիկներ բան, չկա տես բան, որովհետև այդ մարդը իր տեղը չի։ Որովհետև երկրի ղեկավար լինելը լրիվ ուրիշ հասկացողություն է։ Երկրի ղեկավար լինելը դա պատասխանատվություն է երկրին, պատասխանատվող է ժողովրդին, պատասխանատվող է անցյալ բոլոր պատմական ժամանակահատվածում այդ երկիրը ոնց է ձևավորել բոլոր այդ հանգամանքներին, բայց այս մարդիկ այսօր ինքը ինչ
բանով նաստրայինով դուրս է գալիս առավոտ հելնում է, այդ նույն բանը փոխանցում է ժողովրդին։ Հա հասկացանք, դու կարող ես այդ օր այդ գիշեր լավ գիշեր ես անցկացրել։ Հասկացա կարող ես քանի վերջի ժամանակների ինչ որ էլի լավ թեմաների բան ես ձեռք բերել։ Բայց այս ժողովրդին ինչ ես դա ցույց տալիս, որպես ինչ։ Մարդ հացի փող չունի, դու սրտիկ ես ցույց տալիս։ Մարդ ապրելակերպը չգիտի երեխոցը ոնց պահի, ընտանիքը ոնց պահի, դու դուրս եք գալիս սրտիկներ եք ցույց տալիս։ Այդ ինչ սրտիկներ է։ Կարող է սրտիկ չի ստա կիսալուսինի բանա, մենք որպես սրտիկ ենք հասկանում։ Էլի սա ինչ որ բանա, որ հետագայում կհասկանանք, այդ էլ ինչ որ կապ ունի այսօրվա իրավիճակին։ Սիրելի հայրենակիցներ, ինչքան էլ ասենք, չասենք, ինչքան էլ բարձրացան ժամանակները ապրել ենք ու ապրում ենք, մենք չպիտի հուսահատվենք։ Չպիտի հուսահատվենք, գիտեք ինչի համար, չպիտի հուսահատվենք, որովհետև մենք հայ ենք, չպիտի հուսահատվենք, որովհետև մենք ունենք անցյալ պատմություն, չպիտի հուսահատվենք, որովհետև մենք ունենք պարտականություն, պարտք բոլոր այն մարդկանց համար, բոլոր այն մարդկանց առաջ, ովքեր մեր տվել են այն կյանքը, որ մենք այսօր ապրում ենք։ Վատ լինելու, լավ լինելու իմաստով չեմ ասում։ Էս էլ է ժամանակավոր, սա էլ է անցնելու։ Այս ձևի ղեկավարները, նորից եմ ասում, ամեն ինչի մեջ, ամեն մարդ իր անունը այդ ժամանակահատվածում իր պատասխանատվության հիման վրա է ձևակերպում։ Սրանք այս 7 տարվա մեջ ոչ մի բան էլ չեն արձանագրել, ոչ մի լավ բան մեր ազգի, մեր ժողովրդի համար ոչ մի բան չեն արձանագրել։ Սաղ, որ ասում է իրանց ամեն մի քայլը, հալա հագին բաներ կա, որ հետո բացահայտումներ է լինելու։ Այդ բացահայտումների ընթացքում մենք ավելի կհասկանանք, որ ինչի հիման վրա են մեզ բերել ամեն մեկիս իրան դեմ հանել, ինչի համար են ժողովրդի մեջ սերմացրել այս ատելությունները։ Սա բոլորը տակ ուրիշ բաներ կա, սա առիթներ կա, որ մեզ այս իրավիճակում սենց պարակտած եկա ռեսուրսներ ծախսելով, եկա որ ասում եմ պրոցեսներ իրականացնելով պահպանում են այդ պարակտումը։ Դուք որտեղ եք տեսել երկրի ղեկավարը հարմարված լինի կամ ընդունի պարակտման օրակարգը կամ պարակտման ձևը։ Որտեղ եք տեսել։ Ոչ մի տեղ չկա, ամեն մի երկրի ղեկավար հակառակը նա միշտ կողմնակից է համախմբված ուժեղ ազգ լինելու ուժեղ պետության, որովհետև ինքը եթե նվիրված հայրենասեր երկրի ղեկավարը, ինքը դրան է կողմնակից։ Բայց սրանց մոտ լրիվ ուրիշ բան է, որովհետև այս ինչ որ օրի մեզ հասցրել են, այ հենց դրա հիման վրա է, դրա պատճառներով են, այդ պարակտման պատճառով ենք մենք դարել այս զոհը, տարանջատել են մեզ, ամեն մեկի իր տարածքում կամ ամեն մեկին իր տարածքի պատասխանատվությունն են գլխներին, իրանցից քաշել են այդ պատասխանատվությունը, ամեն մեկին այդ պատասխանատվությունը իր վրա են գցել։ Այսօրվա իրավիճակում էլ նույն գործողության պրոցեսներն է, թե ձերբակալություններն է, թե դատական պրոցեսների է, շինցու գործողություններն է, նորից եմ ասում, տղերք, դա ձեր գլխին սարքում է, ձեր բոլորի գլխին սարքում է, վերջում պատասխանատուն դուք եք լինելու, որովհետև որոշողը դուք եք եղել, հրահանգողը իրենք են եղել, բայց որոշողը դուք եք եղել, որոշողը միշտ պատասխանատուն է լինելու, պատասխանատվությունն էլ միշտ ձեր վրա է անելու։ Ես տեսել եմ դա, ես Արցախում տեսել եմ ոնց են Արցախի այդ ղեկավարությանը կամ այդ ժամանակահատվածում նրանց հետ խոսելով, քննարկելով, կուտ տալով, ամեն ձևի բերել, հասցրել ու վերջում ասել են վարի տվել, ասել են դե դուք եք արել, գնացեք պատասխաններ տվեք։ Այս նույն իրավիճակը եթե սեր շարունակվի, այդ ձևի կրկնվելու է։ Մարդ սրբություն չունի, փող սիրող մարդը սրբություն չունի։ Փող սիրող մարդը բան չունի, որ ասում է ազգություն չունի։ Ինչի համար են ասում անբարոյականություն։ Ինչի համար են մարդիկ գնում խոսքի դավաճանության։ Բա փող սիրող մարդը, ազգություն չունեցող մարդը դրա համար գնում է դավաճանության։ Անբարոյականը գնում է փողի համար զոհ դառնում, որովհետև անբարոյական կերպարով ինքը իր մարդեությունը բանանում, ցածր է գնահատում։ Ինքը իրանից ոչ մի բան չի ներկայացնում։ Բերեք համախմբեք, ընտրություններ է գալիս, իմի երկու բառով էլ ուզում եմ Էջմիածինի ես, որ ընտրություններն է գալու, այդ բոլոր այդ ներկայացուցիչներին, բոլոր այդ բաներին, տղորցը, ժողովրդին, խորհուրդ տամ, հորդորեմ, ժողովուրդ, ձեր տեղում ձեր հարցերը որոշեք, այդ հողում դուք եք ապրելու,
Ոնց որ Գյումրիում գյումրեցիները արեցին, հաշվի չառնեք այս ձեր բակալումները բանը, հաղթողը դեղ եղել է ժողովուրդը։ Ժողովուրդը իր ձայնը տվել է, ու ժողովուրդը իր ձայնով էլ հաղթել է։ Նույնն էլ Էջմիածինի տղորցն եմ դիմում, ժողովուրդին եմ դիմում։ Դուք եք տեղ ապրելու։ Սուրբ հողի վրա դուք եք ապրում։ Որոշում կայացրեք գիտակցաբար, չգնաք փողի զոհ դառնաք։ Ընտրեցիք այն մարդուն, ընտրեցիք ձայնը տվեք այն բանին, այն ներկայացուցիչին, որը գիտե վաղվա օրը, որ ինքը այդ հողի հետ ավելի շատ կապված է, քան փողի հետ։ Այդ հողի հետ ավելի շատ կապված է, քան ինչ որ ուրիշ բաների, ուրիշ կարևորացնող sense բաների հետ։ Ընտրությունները ճիշտ կանեք։ Բանի Էջմիածինի ընտրությունից հենց վերածնվելու է 26 թվի ընտրությունների հաղթանակը։ Ես նորից եմ ասում, ներկա իշխանության այսօրվա պահվածքը, սա պարտության պահվածք է, մտավախության պահվածք է։ Իրենց զգում են, որ պարտվել են, պարտվելու են։ Դրա համար գնում են ամեն մի անմարդկային բաների, գործողությունների։ Դրա համար գնում են ամեն մի բաների համար, որ մաքրեն հանրությունը այդ խանգարիչ կամ էլ բայց չի ստացվելու։ Մեկին փակելու են, մյուսն ածնվելու, ազգը արդեն վերածնվել է, արդեն վերածնվում է ու վերածնվել է։ Ու ես միշտ այդ բառն եմ ասել, իմ հզոր ազգի, իմ հայ ազգի մեջ ես հավատում եմ։ Մենք վերածանվելու ենք, վերադարձնելու ենք մեր բոլոր այդ սրբությունները որպես ազգային սկզբունքներ։ Ու մենք նորից էլի այս ծանր իրավիճակը հաղթահարելու չեղքելու ենք։ Հայ ազգի կերպարը այդ ժամանակ մենք տեսնելու ենք ով ենք մենք։ Ով մենք իրականում էլ կանք այդ ազգը։ Շնորհակալություն։